Հունիսի 20-ին Հայաստանում տեղի ունեցան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Խորհրդարանում կհայտնվեն 3 քաղաքական ուժեր. Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, Հայաստան և Պատիվ ունեմ դաշինքները։ Ֆրինյոզը շրջել է Երևանի փողոցներով, պարզել թե ինչ ակնկալիքներ ունեն քաղաքացիները նոր ձևավորվող խորհրդարանից։ Ինչ եք կարծում այն ուժերը, որ անցան, կկարողանան միասին աշխատել, համագործակցել։ Ես թվում եմ այո։ Իսկ առհասարակ ընտրությունների արդյունքները ձեզ ինչքանով բավարարեցին, դուք ինչպիսի արդյունքներ եք սպասում։ Շատ նորմալ, այո, արդար։ Ոչ մի տարի սենց արդար նորմալ չի անցել ընտրությունները։ 100%-ով համոզված ենք։ Նոր խորհրդանից ինչ սպասելիքներ ունեք։ Նոր խորհրդանից Արտուշ պապուս է ընտրել, այն էլ չուզեցին, դաղալություն արին։ Պապս պատերազմը հաղթը, Անդրանիկի ընկերն է եղել։ Միանք էլ էստեղ էլի նկարել եք ինձ, քուրս էլի։ Դե հիմա չգիտես ովում քերինա, ինչ իմանաս, ինչ կլինի վերջը, իմ ու քո, ես մեր աղբոր։ Ընտրությունների արդյունքներից գոհ եք։ Ընտրությունների համար եմ ասում էլի, հոգում։ Արդյունքներից գոհ եք։ Նայած, տենանք, որ լավ լինի, լավ կլինի։ Ժողովրդի համար թո լավ լինի։ Ես հայ ազգը լավ ազգ է, ես սիրում եմ իմ ազգը, բայց դե որ դաղան հարամություն չանան, էլի, քուրս։ Նոր խորհրդանից ինչ սպասելիքներ ունեք։ Լավ։ Հավատում եմ մեր Նիկոլ վարչապետին, լավ հույսեր ունեմ։ Գիտեմ, որ մեծ փոփոխություններ արի, հենց նոր նստած դա է մտածում, ինչքան փոփոխություն արի, որ մեկ-մեկ հիշել չի լինում, ուղղակի գրած ունեմ տանը, ինչքան բարեփոխումներ արի։ Ես պաշտում եմ իրան։ Իսկ ամենակարևոր փոփոխությունները, որ ձեր կյանքում եղել են, մի քանիսը կնշեք։ Այո, կհիշեմ, որ աշխատավարձերը բարձրացրել է ուսուցիչների, մանկապարտեզի դաստիարակչուներին, թոշակները բարձրացրել է երաշտական դպրոցի աշխատողների, նպաստն է բարձրացրել, ճանապարհներ է սարքել, 30-40 տարի գյուղերում ասֆալտ չի եղել, ցեխերի մեջ են ապրել, հիմա ասֆալտապատել է։ Շինի գործարանի աշխատողները քանի տարի ցույց են անում իրենց աշխատավարձը տան, չեն տալիս, հենց ընտրվեց Նիկոլ Փաշինյանը, 2-րդ ամսում նրանց աշխատավարձը բավարարեց, մինչև 18 տարեկան երեխաներին ձրի է բուժումը, բանը, չարվորակ ուռուցքի օպերացիան ձրի է, որ քրոջս ամուսնուն արին $1000 վեր նստեց, իսկ հիմա ձրի է, ստենդ առաջի դեպքում պատահական, որ անում էին, մարդը փող չուներ, մահանում էր, հիմա ձրի առաջի ստենդը, շատ բաներ է արել, էլի հիշեմ, նոր մի տսեր, փախա, ոպշմ, շատ մեծ փոփոխություններ արել մեկ էլ։ Իսկ ընդդիմությունը բազմաթիվ մեղադրանքներ է հնչեցնում Նիկոլ Փաշինյանները, դրանք բոլորը սուտ են, ժողովուրդը դրանց չի հավատում, իրանց ստերին, միայն նրանք են հավատում, որ իրանց ապրունի ապրուստը, որ թալանել են, կեղեքթել են ժողովրդին, ճնշել են, դրանց ձեռքից պետք է բռնագրավի, դրա համար են սուտ բաներ ասում։ Հիմա բանը, ժողովուրդը հավատում է և սիրում է, ինչքան ուզում են չարախոսեն, նրանց չեն հավատում ժողովուրդը, զգում են բարեփոխումները, շատ լավ էլ զգում են, հետո երեխեքը ծնվում են, դրանց թոշակները բարձրացրել է 6 տարով, ամեն ամիս 50,000 պետք ստանան, քանի երեխա լինի, մինչև 6 տարի, դա քիչ բան չի, հետո երեխան ծնվում է, մայրը ուզում աշխատի, նրան դայակը տվել, ամիսը 50,000 վարձադրում է, որ դայակը գա պահի, մայրը աշխատի, իսկ Սերժի օրոք 4 տարի մի ամիսը 1,000 դրամ էլ չտեսանք, այդքան թալանեց, միլիարդատեր դառան, Սերժի Լևոնի տղան, աղջիկը մենակ, տղան, Լևոնին թե Սաշիկի աղջիկն է, չեմ ջոկում,
6 միլիոն դոլար փող ունի, որտեղից այդ ամբողջ ժորթի կրտենք նա։ Այդ միշիկը, որ այդքան մեծ-մեծ մտած մարանը խոսում է, թալանած փողերով լրիվ տենց կաշառում է ժողովրդին, հուշում է, վարձադրում է հեռուստալրագրողներին, ամին ամիս վարձադրում է, որ իրանց մասին բարեխոսեն, բայց ժողովրդը հավատում է, նրանց չեն հավատա։ Շատ-շատ բաներ կա, աղջիկս, հիմա չեմ կարողանում լրիվ հիշեմ, շատ փոփոխություններ արա, շատ-շատ։ Նոր խորհրդանից ի՞նչ ակնկալիքներ ունեք։ Դե ակնկալիքները մեծ են, հուսով ենք, որ լավ կլինի, ամեն դեպքում երկուսն էլ, Հայաստան դաշինքը ու իմքը այն, որն էր, քաղաքացիականը մյուսը, պատիվ ունեմ, ինձ թվում այդ երեք կուսակցությունները իրար հետ կարան աշխատեն, եթե իրար հետ լավանան, լավ հարաբերություններ ստեղծեն, մեկը մյուսին կոգնի ամեն հարցով ու հուսով եմ, որ լավ պիտի լինի։ Բայց կարծում եք այդ համագործակցությունը հնարավոր կդառնա, հաշվի առնելով այն քաղաքական վեճերը անընդհատ, որ լինում են եւ միմյանց։ Կարծում եմ, որ կդառնա ու պետք է դառնա հանուն Հայաստանի։ Պետք է դառնա, եթե ուզում են Հայաստանի համար ամեն ինչ լավ լինի, պետք է առաջինը այդ լինի, որտեղ իրենք բոլորով եթե աշխատեն Հայաստանի համար, լավ կլինի, բայց եթե բոլորը աշխատեն իրենց համար, բնականաբար լավ չի լինի։ Այդ իմ կարծիքն է։ Իսկ դուք անձամբ դուք գոհ եք ընտրությունների արդյունքից։ Ես չեմ կարա այդ հարցին պատասխանեմ, բայց չեմ կարա ասեմ այս կարգի տարբերություն, որովհետև ես այդ հարցին չեմ կարա պատասխանեմ, եթե մարդիկ ընտրել են, իմ գոհ լինելը չեմ կարա ասեմ, ինչ որ եղանակ կփողի, բայց ես ընտրել եմ այն կուսակցության այն մարդուն, որին որ հուսով եմ, վստահել եմ, որ լավ է լինելու։ Ինչ եք կարծում այն քաղաքական ուժերը, որ հիմա անցել են խորհրդան, կկարողանան միասին աշխատել։ Չեմ կարա ասեմ։ Ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, կներեք։ Իսկ ընդհանուր առմամբ ընտրությունների արդյունքներից դուք գոհ եք։ Այո, գոհ եմ։ Ինչ ակնկալիքներ ունեք նոր խորհրդարանից։ Առանձնապես ոչ մի։ Ինչ եք կարծում, ինչպես խորհրդարան անցած ուժերը կարող են միասին աշխատել։ Դե օրենքի պահանջը ինչքանով որ եղավ, այդքանով կաշխատեն, մնացած չեմ կարծում, թե ինչ-որ եզրեր կգտնեն զուտ քաղաքական առումով աշխատելու։ Իսկ առհասարակ ընտրությունների արդյունքները ձեզ գոհացրել են։ Երկու մասով կարանք դիտարկենք, եթե զուտ նայենք, թե ընտրատեղամասերում ինչ-որ խախտումներ, բաներ եղել են, թե չէ, այդ առումով կարանք ասենք, որ գոհացրել են, բայց ինձ թվում է արդեն խախտումների դարաշրջանը փոխվել է ու հիմա խախտումները այլ տեղում են լինում, հիմա ավելի շատ խախտումներ լինում են մարդկանց ուղղները լվանալու մեջ, ու մեդիան ոնց աշխատում է, մեդիան մարդկանց ոնց ուղղորդում է, դենց է մարդիկ ընտրում են։ Արդյունքները ձեզ համար սպասելի էին, քանի որ կան քաղաքական ուժեր, օրինակ Բարգավաճ Հայաստանը այս ամբողջ ընթացքում առաջին անգամ չանցավ խորհրդարան։ Արդյունքները սպասելի էին, որովհետև մեդիան աշխատում էր նենց, որ ֆավորիտները արդեն մինչև ընտրություն մարդկանց մատուցվում էր, թե որոնք են ֆավորիտները։ Իսկ ինչ վերաբերում է Բարգավաճի մասով առանձին ուսումնասիրություն արել եմ ու 2018 թվականի արդյունքները, եթե նայենք, այնտեղ մեծամասնականով որ անձինք տեղերում, հա, եթե հիշում եք 2018-ին մեծամասնականով էլ էին մասնակցում այն անձինք, ովքեր որ Բարգավաճին մեծ ձայներ են ապահովել, եթե ուզում եք դուք եք արագ ուսումնասիրեք, այդ մարդիկ ուղղակի այս անգամ համամասնականով Բարգավաճում ընդգրկված չէին ու ենթադրելի էր, որ Բարգավաճը չէր անցնի։ Նոր խորհրդանից ի՞նչ ակնկալիքներ ունեք։ Շատ, որովհետև ոչ թե մենակ ասենք ընդդիմադիրներն են, այ երկու կողմի ուժերն էլ անցել են, դրա համար պետք է երկուսը, ոնց որ Փաշինյանը ասավ, իրար հետ միասին աշխատենք, կառուցենք մեր Հայաստանը, իրոք հերիք է բզկոտելով, ինչքան բզկոտենք մենք հայ ազգը, ինչքան էլ որ բզկոտենք, թուրքը մեզի ավելի շատ կբզկոտի, դրա համար պետք է իրար հետ համերաշխ աշխատվի եւ զգա, որ դրսի մարդիկ, որ Հայաստանը կա կարգ ու կանոն, մաքրություն, համերաշխություն եւ այն, որ ասում եմ, մեր սահմաններին խաղաղ թող լինի, որ մեր բալիկները ծառայեն անփորձանք, ոչ թե պատերազմենանք, մենք կուզենք, որ ընդհանրապես պատերազմ չլինի, այս մեր խորհրդարանը դրա մասին մտածեն, նոր խորհրդարանը, եւ այս մեր բանվոր դասակարգին նորմալ գոնե նայեն, էլի հերիքա,
Եվ բոլորից էլ շնորհակալ եմ, ընտրությունները շատ նորմալ էր, գեղեցիկ էր ու ընդհանուր աշխարհով մեկ եղավ, ոնց որ ասած, առաջինը Հայաստանը մաքուր, ազնիվ, արդար ընտրություն, առանց գումարի, առանց խարդախության, առանց մի որևէ բան։ Դուք ասում եք, որ լավ կլինի, որ բոլոր ուժերը միասին աշխատեն Իշխան Հայաստանի, բայց ընդդիմության որոշ ներկայացուցիչներ չեն էլ ընդունել Փաշինյանի հրավերը։ Բայց ի՞նչ են ընդունում։ Շատերը ընդունեցին, ոչինչ։ Ընդրանք էլ կզգան իրանց մեր այս բանվոր դասակարգի բեն, որ ոնց են ասում են, իսկական ժողովուրդը, ժողովրդական ընտրություններ էլ ոնց են ասում են, Հայաստանը ծաղկի էլի, մենք էլ տենանք, մեղք ենք, Սովետի ժամանակ ապրել ենք, տեսել ենք գեղեցիկ, համերաշխություն, մաքրություն, ամեն ինչ, թող էս էլ էլի փոխվի մեր բալիկները գոնե ուրախանան, նրանք էլ օգտվեն էլի, հարուստ չասիպ չենք ուզում էլ էլի, ճորտատիրական կառավարությունի սար չէ, չասիպ երեխին իրավունք չուներ, փող չուներ, չէր, այդ ճանապարհով անցնելուց ասում էր, ես եմ ուզում, մայրը չէր կարում առնել, իսկ հիմի պետք է բոլորն էլ առնեն, հավասարություն եմ սիրում, ոչ թե մենակ մեկին, այն որ ասում եմ, մենակ ինձ, չեմ սիրում այդպիսի բան, սիրում եմ բոլորն էլ ունենան, բոլորն էլ օգտվեն բոլոր բարիքներից։ Նոր խորհրդարանից ի՞նչ սպասելիքներ ունեք։ Նոր խորհրդարանից ամենալավ։ Ինչ եք կարծում, կկարողանան միասին այդ քաղաքական ուժերն աշխատել։ Ոչ։ Այդ դեպքում ինչպես եք պատկերացնում երկրի ապագան։ Մենք լավ ենք պատկերացնում, որ ապագա կա։ Իսկ եթե խորհրդարանի ուժերը ո՞նց են պատկերացնում, այդ ինչ դժվար է։ Իսկ ընդհանուր առմամբ ձեզ ընտրությունների արդյունքները գոհացրեցին։ Ընտրությունները ինչքան ժամանակ որ տևել են, ոչ մեկի չեն գոհացրել, ոչ ընդդիմությանը, ոչ էլ իշխանությանը, նենց որ հարմարվում ենք։ Ձեր գնահատմամբ արդար ազատ ընտրություններ էին, թե ոչ։ Երբևիցե արդար ազատ ընտրություններ չի եղել։ Իսկ արդյունքները անսպասելի էին, թե սպասելի, որովհետև կային քաղաքական ուժեր բավականին հին, որ այս անգամ չանցան խորհրդարան։ Արդյունքները, եթե գնահատենք, սպասելի էին, այդքան բան կարամ ասեմ։ Ինչ սպասելիքներ ունեք նոր խորհրդարանի։ Լավ ապագա։ Ինչպես եք պատկերացնում խորհրդարան անցած ուժերի աշխատանքը, կկարողանան միասին աշխատել։ Իհարկե, այո։ Անալի բան չկա, սպասողական ժամանակը կորոշի, մենք ենք որոշելու։ Իսկ ընտրությունների արդյունքից դուք գոհ եք։ Շատ, արդարացի ընտրություններ։ Նոր խորհրդանից ինչ սպասելիքներ ունեք։ Շատ լավ։ Ինչ եք կարծում այն ուժերը, որ անցան խորհրդարան, կկարողանան միասին աշխատել։ Ինձ թվում է, որ պետք է աշխատեն։ Իսկ ընտրությունների արդյունքները ձեզ գոհացրել են։ Այո։ Սպասելի էր ձեզ համար այդ արդյունքը։ Այո, շատ լավ անցավ։ Ես շատ գոհ եմ։ Ինչ եք կարծում, խորհրդարան անցած ուժերը կկարողանան միասին աշխատել։ Ինձ թվում է, այո։ Իսկ ընտրությունների արդյունքները ձեզ գոհացրել են։ Այո։ Սպասելի էր ձեզ համար այս արդյունքները։ Այո։ Հույս ունենք։ Նոր խորհրդանից ինչ ակնկալիք։ Ոչ մի։ Ինչու։ Հիասթափություն։ Ձեզ ընտրությունների արդյունքները չեն գոհացրել, այսինքն։ Օբյեկտիվ են, բոլորի ասենք նախընտրածին ընտրել են։ Իհարկե քաղաքականությունից հեռու պետք է մնալ, բայց ժողովուրդը շատ մեծ հիասթափություն ապրել։ Հիմա եթե նույն սխալը թույլ են տալիս երկրորդ անգամ, ապա ինչ կարելի է խոսալ այդ ժողովրդի, ասենք, ներքին աշխարհի մասին։ Այդ դեպքում ինչպես եք պատկերացնում մեր երկրի ապագան։ Չեմ փորձում պատկերացնել, քանի որ պատկերացնող մարդիկ պիտի մի քիչ պետության մասին մտածեն, ոչ թե սեփական անձնական շահերի մասին։ Պատկերացրեցիք ինչ եմ ասում։ Գոյություն ունեն սեփական, կոլեկտիվ և պետական շահեր։ Եվ եթե մարդիկ հասկանում են պետական շահը որպես սեփական գրպանի լցման միջոց, ապա դրանք մարդիկ չեն։ Հասկանալի է։ Մի քիչ թող մտածեն։ Հույս ունենանք, որ խելքներս գլուխները կհավաքեն ու մի բան կանեն այդ ժողովրդի համար։ Իսկ ընտրությունների արդյունքներից դուք գոհ մնացիք։ Հա, անպայման։ Ձեր դիտարկմամբ ազնիվ, արդար, թափանցիկ ընտրություններ էին։ Դե ազնիվ, արդար, այդ բարերը
չի կարելի գործածել, ընդհանրապես ազնիվ, արդար, բարից առաջ պետք է դրին համեմատաբար ազնիվ, համեմատաբար արդար, այդպես համաձայն եմ, համեմատաբար ազնիվ, համեմատաբար արդար.